iş prosesi sıkıntı, prosesi prezentasyonumuz problemi. Այնտեղ մեր քույրերն ու եղբայրներն են։ Այսինքն սա ոչ էր իմ կարծիքով լուրջ ոչ գաղափարական ու քաղաքական ոչ, որ մենք ոչ թե հակառակորդներով շնամիներ ենք, այլ քույր ու եղբայրներ, որոնք կարող են տարբեր կարծիք ունենալ և հնարավոր են իրարել։ Ոչ թե շնամական ու շնամական ձևով խոսում են, այլ ինչպես քույրեր ու եղբայրներ։ Քայլ առ քայլ երևում է, որ իշխանությունը բավականին սկզբունքորեն ծրագրավորված պատասխանի ընտրությունների։ Տեսեք, ընտրական օրենսգիրք, որը կարծում ես ժամանակին նույնպես դիտասում եմ նախագիծ, երբեք նման օրինակից մենք չենք ունեցել, երբեք նման ընդդիմությունից զուրկ, ընդդիմության վերահսկողությունից դուրս գտնող օրինակից չենք ունեցել։ Դրա հաջորդ տես կենտրոնական ընտրական հանձնաժողովի նշանակում։ Իսկապես ինչ է նշանակում, դեռ մարդի մեկի մղձավանձի մեջ է այս պետությունը, և նրա խորհրդանշողներից մեկին հանձնաժողովի նախագահին, նորից պետությունը դարձվում է հանձնաժողովի նախագահ։ Սա պարզապես առամարանք է հասարակության, պետության, պետականության նկատմամբ։ Երկրորդ, երկրորդ, իսկապես դա ներկայացում է։ Երկու կողմից կան շահեր, որը լավագույնս հետապնդվում է, հատկապես իշխանությունների կողմից, և ես իմ գնահատական հենց առաջին օրն եմ տվել, երբ մարտին սկսվեց այս ներկայացումը, սա ընդամենը ինչ է։ Այս փուլում ես 5 ամիս է անցել, չէ՞, 5 ամիս անցել է գործընթացից, ինչի են ասել, ոչ մի բանի, բացի նրանից, որ ընդդիմադիր ֆոնը բոլորովին փոխվել է պետության հարցում, և շատ հստակ է, որ այսօր գնում է ձգձգումների պրոցես մինչև սեպտեմբեր, որից հետո կարծում եմ հակը նորից կվերակազմի իր նախկին պարամետրերը, ավազակապետների, մուղոլ թաթարների, գողերի ավազակների մասին, և ուղին գիծով կգնա դեպի ընտրությունը։ Շատ շատ տեսանելի է, պատրաստվում են ընտրությունների, թող պատրաստվեն, շատ ճիշտ է յուրաքանչյուր քաղաքականում։ Բայց այս ներկայացումը, որ մատուցվում է, որ ինչ-որ բան արվում է պետության մեջ միջակ ստեղծելու, ժողովրդավարական ինչ-որ բարեփոխումներ անելու, մեզ ասած դա այնքան էլ այդ։ Ինչ է շարունակությունը հակը։ Հակը շահում է հետևյալ։ Հակը 3 տարիների ընթացքում կարողացավ կազմալուծել ընդմադիր դաշտը իր ռետորիկայով, իր հաբերությամբ, որ գիտեք, մենք գործունենք ավազակներ հետ, և ովքեր նույնիսկ կմտածեն, որ այս ավազակապետների հետ պետք է խոսել, դրանք ես կդիմություն են և նրանք ժողովրդի ուրեմն պատմ են։ Կարողացան ինչ-որ տեղ ապահովել ունենալով որոշակի ժողովրդական լայն զանգված, այնուհետև երբ ավարտեց այդ փուլը և ընդդիմությունը ցանկացած քայլ, որ ասում էր նույնիսկ Ղարաբաղի հարցում գոնե պետք է հասկանա, որ իշխանության հետ պետք է երկխոսել, ընդդիմությունը ասել ոչ, դուք կերս ընդդիմություն եք, և ես մոնղոլ թաթարների հետ ընկերություն ունեցա։ Հիմա դրանից հետո մեկ էլ հակը եկավ, ասես իսա բաց դուրկա, ուզում եք մտել և երկխոսել, և բոլոր այն ուժերը, ովքեր դեմ են այդ երկխոսությանը, նրանք մեր պետականության մասին չեն կարծում, և սկսեց նորից ընդդիմությունը կազմավորել։ Այս ամբողջ ընթացքում հակը կարողացավ թշնամասնել իր ընդդիմության հետ, հակը զուտ իր անձնական շահույթը ելնելով քաղաքական դաշտում ընդհանրապես ապակայում վիճակ ստեղծեց, և այսօրվա վիճակով ինչ է անում հակը, հակը կռվում է իր սկզբունքների դեմ, նախկին սկզբունքների դեմ, կարծես թե անպագորգոր խոսքեր ասում պետականության, Ղարաբաղի և այդ մասին, բայց ընդհանրապես հստակ է։ Ինքը լավ հասկանում է, որ պակտայեր տնտրությունների մասին խոսել, անիմաստ է։ Ես չեմ կարծում, որ այստեղ քաղաքական գործիչները այդ արտահայտ ընտրությունների մասին երբ խոսում են, հավատում են, որ դա կլինի։ Բայց այդ ժողովրդի էմոցիան գովանալու մի ձև է, որ տեսեք, մենք գնում ենք արտահայտ ընտրությունների, վաղ ասենք, գիտեք, իշխանությունը չհամաձայնվեց, դրա համար կրկնում եմ, արդեն կմոռանան պետականությունը, պետական շահը և հասնան ավազակապետներին կարծոցելու։ Եվ մի խոսքով նաև այս պահին ֆոնի վրա ուզում են ապահովել իրենց միակ ընդդիմության դաշտում միակ լինելու ֆակտորը։ Իշխանությունը լավագույնս կարողացավ օգտվել հակի կեցվածքից։ Այս պահին բոլորից շատ իշխանությունը վերարտադրվելու համար ուներ հակի կարիքը, և հակը իր այս երկխոսության ունիկայցայով կարողացավ իշխանություններին դրանով ապահովել։ Եվ այսօր երկուս տեղ շահի ժողովրդը այս երկխոսությունից ոչինչ չի օգտվելու։ Ասեմ նաև հետևյալը, որ չի կարող լինել նորմալ շատ թիկիշ քաղաքականությունից հասկացող մարդ,
որ դեմբինի երկրոսության։ Դեռ մեր ժամանակը մենք միշտ ասել ենք հիմարելացումին, որ երկրոսությունը ոչ միայն հատի հետ է, երկրոսությունը մենք պատրաստ ենք իրականացնել բոլոր այն քաղաքական ուժերին, ովքեր շահագրգիռ են երկրի պետության առջև ծառայած ընկերներին լուծում գտնել համատեղ ձայները, համատեղ գաղափարները, բանավիճել և գտնել ճշմարտության ճանապարհը, մարդկանց բնության ճանապարհը։ Խնդիրն այն է, որ ասում եք, ինչու չեք ուզում երկխոսել։ Եթե երկխոսողը դիտվում է, որ իրեն ուղղակի ուզում են օգտագործել և դենք ցել, և դրանց հետո ասել եկեք երկխոսեք, և այս պարզօրինակը ձեզ ասում եմ, պարոն Մինասյան, և դուք դրանց հետո ասում եք եկեք երկխոսել, եթե գիտեք արդեն դուք ինչ եք անելու, այսինքն դուք լավ գիտեք ինչ եք անելու, բայց ասեք ինչ։ Ուրեմն դա սեպտեմբերը, նրանք չեն ստանա այն, ինչ հայտարարում են միշտ արտահայտ ընտրություններ, ժողովրդի մոտ իհարկե հիմա արդեն կա այն զրույցը, որ տեսեք միշտ իշխանությունը կարողացավ քջացնել այս կառույցին, սեպտեմբերին նորից կրկնում եմ, հակը կվերադառնաք իր բառամթերքին, իր լեքսիկոնին, այդ շատ հասարակական, և դրանով ամեն ինչ կավարտվի, հիմա ուզում եք մենք էլ եք ճանապարհով գանք։ Ես գտնում եմ, որ ձեր կանխատեսումները շատ անընդունելի են, որովհետև ես չեմ ներկայացնում։ Ոչ, խոսքը դնում է, մենք ասել ենք, ինչ սկզբանե ասել ենք, հիմա էլ ասում ենք, ասելու ենք, քննարկելու ենք բոլոր այն խնդիրները, որոնք նպաստելու են ընդրությունները առավել արդյունավետ անցկացնելու, որպես ցույց, սոցիալական, քաղաքական խնդիրները առավել արդյունավետ և գործունյա դարձնելու համար։